Քխավոր փողոցան կապում է հարավը, հարավ արևելքը, գալիս անցնում է Քխավոր փողոցայի միջով եւ շարունակությունն է գնում դեպի հյուսիս արևմուտք։ Մենք դեմ չենք թատրոնին, մենք դեմ ենք թատրոնի համար սխալ ընտրված վայրին։ Ճարտարապետների միությունում այսօր այս մասին հայտարարեցին մի խումբ ճարտարապետներ։ Խոսքը համազգային թատրոնի շենքի մասին է, որը ճարտարապետ Հրաչիկ Պողոսյանի նախագծի համաձայն առաջարկվում է կառուցվել Գլխավոր Պողոտայի վերնամասում, այլ կերպ ասած մանկական երկաթուղիներ տանող թունելների հատվածում։ Սրա հետևանքները ինչ են։ Ուրեմն ըմբոստացնել թատերական աշխարհի, շոու բիզնեսի, կինոյի աշխատողներին, արվեստագետներին, մտավորականներին, ճարտարապետների դեմ եւ հակառակը։ Ես անձամբ կուտը չեմ ուտի։ Այսօրվա հավաքի ներկա ճարտարապետները տարածքի ընտրությունը սխալ են համարում։ Ճարտարապետ Ալեքսանդր Բադալյանն ասաց, որ ի սկզբանե խոսվում էր փոքր կառույցի մասին, սակայն ըստ նրա թատերական շինությունը իր թատերական տուփով չի կարող փոքր մասշտաբի լինել։ Վազմիս անգամ մերժվել են նախագծեր, որոնք եղել են և հյուրանոցները, և արևտրակենտրոններ են եղել, բիզնեսի նպատակով ինչ-որ եղել են, մերժվել են։ Բայց դա չի նշանակում, որ մենք արվեստ կամ մշակույթի թեման ներս բերենք, ուրեմն պետք է այդ տեղը մենք անպայման զիջենք։ Փաստորեն քաղաքում ոչինչ չի մնացել, մենք հիմա մինչև վերջի կետերը պետք է սաղ ամեն ինչը բաժանենք։ Երեք ուշ երեկոյան էլ Մաշտոցի բուրակի համար պայքար տանող բնապահպաներն էին այս խնդրի կապակցությամբ հավաք կազմակերպել։ Քննարկում էին առաջիկա քայլերը հանրային տարածքը պաշտպանելու ուղղությամբ։ Բնապահպանները, ինչպես եւ ճարտարապետները, բազմիցս շեշտում էին, որ ամենևին դեմ չեն թատրոնին, հակառակը նույնիսկ կօգնեն համազգային թատրոնին շինություն ձեռք բերելու հարցում։ Մեր այն հարցին, իսկ ինչով կխանգարի թատրոնը հանրային տարածքի գործունեությանը, հատկապես եթե մշակութային օջախը կարող է տալածքն ավելի կենթանի դարձնել, Լիթն ու Գորն ասացին։ Դա ոչ թե պատկերացնում ենք ինչ-որ դատարկ տարած, որը պետք է անպայման լիցին, դա մի տարածք է, որը ազատության տարածք է, մարդատեղի են ազատ ազգում, լրիվ իրեն ինքնադրսևորելու ցույց տալու և այդտեղ ստեղծագործելու։ Ես չեմ ուզում ընտրել իմ երկու իրավունքների միջև, հա, կանաչապատ բարեկարգ հանրային տարածք ունենալու և մշակութային կյանքով ապրելու, բարեկարգ համազգային թատրոն այցելելու, համազգային թատրոն ներկայացումները վայելելու իրավունքների միջև ես չեմ ուզում ընտրել։ Կան Երևանում բազմաթիվ օբյեկտներ, որոնք ինչ-որ բանի ծառայում են, շատ հասակ ձևի կառավարությունը կա այդ օբյեկտի հանրային գերակշահի տակ ճանաչի, վերցնի և դա համազգային թատրոնի որպեսներ շենք ունենա։ Հիշեցնենք, որ այսօր համազգային թատրոնը գործում է Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի շենքում։ Մեզ հաջողվեց կապ հաստատել միայն ինստիտուտի ռեկտոր Արմեն Մազմանյանի հետ։ Նա անհիմն համարեց ամեն տիպի բողոքները, պնդելով, որ թատրոն հիմնելով տարածքը ի վերջո կազատվի աղբից։ Երևանի քաղաքապետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության պետ Արտուր Գևորգյանն ասաց, որ խնդիրը դեռևս քննարկման փուլում է և ոչ մի կոնկրետ որոշում դեռ չկա։